մոտիկ եմ ապրում, եւ շատ հաճախ անցնում եմ այստեղով, եւ չի լինում չմտնել եւ ինչ որ բան չգնել։ Շատ եմ սիրում խանութներ, որտեղ կան օգտակար, կյանքը հեշտացնող, կյանքը գեղեցկացնող իրեր, եւ այսօր ես, այսպես ասած, Christmas shopping եմ եկել, գնելու եմ իրեր ոչ միայն ինձ համար եւ իմ տան համար, այլ նաեւ նվերներ։ Եւ շատ արագ հիմա ձեզ կներկայացնեմ խանութի իմ ամենասիրած իրերը այս պահին։ Առաջինը կվերցնեմ դեմքը մաքրելու խոզանակ, տարբեր նյութերի միջոցով կարող եք օգտագործել, նաև մասաժ կարող եք անել շատ հարմար գնով։ Ես ինքս նման բաներ օգտագործում եմ եւ եւս մեկը կվերցնեմ ընկերուհիներիցս մեկի համար։ Տոնական օրերին վարսավիրանոցներ, գերեզմության սրահները գրեթե միշտ փակ են լինում, բայց մենք պետք է ունենալ նորմալ տեսք։ Ես կվերցնեմ այս փոքրիկ արթուկը ինձ համար, ոչ մեկին չեմ տա, շատ հարմար է, թեթև է եւ կարծում եմ տոնական օրերին ինձ շատ կօգնի։ Այս տոնական փափուկ սկյուռիկա եղջերուն կվերցնեմ նվեր, իսկ այս մեկը, որը ինձ թվում է Պորորոնը կամ Պորորո ընկերներից է, անպայման Ռուբենի համար, որովհետև Պորորոին շատ է սիրում։ Ես գտա իմ երազանքի հայելին, որը ոչ մեկին չեմ տա, ինձ համար կգնեմ հայելի լույսի մի քանի տարբերակով։ Նվերի հիանալի տարբերակ է այս տոնական եղջյուրներով օդը խոնավեցնող սարք։ Հիմնականում օդը խոնավեցնող սարքերը լինում են շատ թանկ եւ շատ մեծ։ Այս մեկը պարզապես գտած տարբերակ է։ Եվ շատ հաճելի է, որ այս օրերին առաջին կատարելուց հետո 5 օր շարունակ դուք կարող եք երկերադառնալ եւ ամբողջ տեսական ձեռք բերել 20% ձեռքով։ Եթե ցանկանում եք, որ ձեր ամուսինները առողջ լինեն, մանավանդ ձեր տարիքում, եւ քիչ փնփնթան հիմիկոնից մտածենք նրանց առողջության մասին, շատ մեքենայ շողներին կարելի է այսպիսի տարբերակներով նվերներ պատրաստել։ Գիտեք, ամեն տարի մտածում եմ, որ այս տարի քիչ նվերներ եմ գնելու կամ միայն երեխաներին, բայց վերջին օրերին չեմ դիմանում։ Իրականում, եթե մտածված լինեն մեր նվերները, կհասնեն բոլորին։ Բոլորին ուրախ նոր տարի եմ ցանկանում եւ լավ նվերներ։ Դուք էլ կիսեք, թե ինչ նվերներ եք գնում, ում համար, որտեղից։